Քրդերը Սիրիայի այն Իսայի շրջանում ընդամենը կես ժամում ջախջախել են թուրքական ուժեր, ոչնչացրել տեխնիկան։ Slim.am-ը գրում է. Թուրքական զորախումբը զրահատեխնիկայի շարասյունով փորձել է հարձակվել այն Իսայի վրա, որտեղից վերջերս ռուսական ուժերը դուրս էին եկել։ Հենց այդ պահին, երբ թուրքական զրահատեխնիկան մի քանի տանկերի մոտեցրել է այն Իսային, քրդական ուժերը լուրջ հարված են հասցրել և ընդամենը կես ժամում ոչնչացրել սպառազինությամբ ու տեխնիկայով ակնհայտորեն գերազանցող թշնամու ուժերին, հաղորդում է Ավիապրոն։ Հակատանկային հրթիռային համակարգերից ոչնչացվել է թուրքական բանակի առնվազն 3 զրահամեքենա, ևս 2-ը լուրջ վնասվել են, խոցվել է թուրքական ևս 1 տանկ։ Ներկայացված տեսանյութում կարող ենք տեսնել հակատանկային հրթիռային համակարգից թուրքական զրահամեքենայի ոչնչացման պահը, դատելով ուղիղ հարվածից զրահամեքենան ամբողջովին ոչնչացվել է, որտեղ գտնվել են 2 թուրք զինվորներ։ Սա թուրքական բանակի և ահաբեկիչների կողմից այն Իսա գրոհելու առաջին փորձն է։ Հաշվի առնելով քրդերի և սիրիական զորքերի ցուցաբերած դիմադրությունը, թուրքական բանակը և ահաբեկիչները կկարողանան առաջ շարժվել այս ուղությամբ, միայն շատ լուրջ կորուստներով։ Քրդերը Սիրիայի այն Իսայի շրջանում ընդամենը կես ժամում ջախջախել են թուրքական ուժերին, ոչնչացրել տեխնիկան։